Раз, два, три. Здравствуйте, друзья мои. Я пока не вижу, что люди зашли. Это вот последнее время почему-то такой глюк бывает, что не видно, что... А, все, вижу, вижу. Значит, друзья мои, сегодня я... После выборов у меня не было эфира. И сегодня поствыборный эфир. Я хочу поговорить с вами о ситуации, когда выборы прошли, самое страшное позади. Друзья мои, если вы помните, я говорил, что до выборов я жду очень большой провокации. Если не сыграет Никол на опережение. Никол сыграл на опережение. Я не все могу здесь сказать. Даже своим близким друзьям определенные вещи я не говорю, но... Я знаю, что Никол сыграл на опережение. Слава Богу, он это сделал. И, в принципе, обошлось без крови, без ужасов, которые должны были быть. Многие силы рассчитывали на то, что должно быть очень плохо. Има жоурджан, уремен сэнс, паркасу аманинчанцев, уремен ес гохем андрюцюннеров. Yevhayevich, ma seminchim. Uremen iarke yes dzhgoyem vor chantsav Aram Sarkisyan, chantsav Arman Babajeryan, Shirinyan et. To yest kayn ujer vore vor antsnein mer azgayin zhogov, shat lav klinner. Aroghch ujer, voronk voshte Nikolin en khangarum, ay portsumen es azgin oknen, yerkrin oknen yev aylan. Absos vor chantsan. Բայց Նիկոլա ախտես, ուրեմն ինչի որ ես Նիկոլական եմ, Նիկոլի բալելշիկն եմ, բայց եթե մենք մտածում ենք, որ կարող էր Քոչարյանը գար, այն կաշմառը, որ մեզ սպասում էր, ինչ էր կատարվելու այս երկրի հետ, Քոչարյանի 200 միլիոն մոտարապես իմ ինֆորմացիայով ինքը ծախսել է այս ընտրություններին ու վերջ։ Հիմա Nikola, koronavirüs için to es ekonomik sens tantesakan es bahum nerici to patirazmi için to ahavur patirazmi için to menk meka antretsink nurujerim voşte in banda kratein uremen menk kank menk azgeng im enefiriyeti işmek esas mey strukner vur Մենք ստրուկներ ենք բոլորս, եթե անցնի Քոչարյանը։ Մեր ազգը ապացուցեց, որ մենք ստրուկ չենք, մենք վեհ ենք, մենք կանք։ Այսօրվա օրով մենք կանք բոլորս։ Մենք հաղթեցինք, ժողովուրդ ջան։ Հիմա մեր խնդիրը, առաջի խնդիրը, ինչ ենք անում։ Այս ամեն ինչը թողնում ենք մի կողմ։ Քաղաքականությունը, պոլիտիկան, Նիկոլի աղջիկը ինչ ասեց, Նիկոլի կինը ինչ ասեց, Ալեն Սիմոնյանը ինչ ասեց, Դոդի Գոգոնա, Լեդի Գագանա, в общем, ով ինչ ասեց, խոսած բան, всё, մենք բրցանք, կտրեցինք ու հիմա թևերս կշտում ենք ու սկսում ենք աշխատել։ Ես գիտեմ, ֆիրում նայողներ մարդիկ շատ են, որոնք աշխատող են, կան բիզնեսմեններ, փոքր բիզնես ունեն, մեծ բիզնես ունեն։ Հիմա պատկերացրեք, եկեք այդ ամեն ինչը թողենք ու գնանք հրապարակ գորանք, կամ նստենք էլի սենց իրար հետ ու սկսենք քննադատել, էսի սենց արեց, էնի ինենց արեց եւ այլը, ու հույսներս դնենք, ինչ-որ Պողոսի պատճառով էս երկիրը աճելու է, չկա տենց բան, տենց բան չկա, մեր հույսը մենք ենք, թևերս կշտում ենք ու սկսում ենք աշխատել, ժողովուրդ ջան։ Վերջացավ ամեն ինչը, քաղաքականությունը եւ այլը, պատկերացրեք նորմալ երկրում ոնց է, Հոլանդիայում ասենք վարչապետը ինչ ստորագրեց, ինչ գրեց, ոնց ստորագրեց, բանը իր պիջակը ընկած էր կրեսլոյի կողքը, թե չէ, հիշու՞մ եք Նիկոլի նկարը, սաղ ազգը հետ էր բանանում, վերլուծաբանում, քննադատում, ընկելա իրա որ էս պիջակի բանը պատլակոտնիկին կրեսլոյի, թե չէ, մոռացեք, վեհ եղեք, վերջ, սկսեց աշխատանքի ժամանակը, հիմա եթե չստացվի ինչ-որ բան, մի մեղադրեք էլ ոչ ոքին, մեղավորը մենակ մենք կլինենք, մեզանից է կախված, աշխատում ենք, թե չէ,
Ճոխ ասում ենք, այս երկիրը թե չէ։ Սխալները անում են Նիկոլը, իհարկե։ Բայց մենք կանք նրա համար, որ օգնենք այս սխալները տենց չանի, այդքան չանի։ Մենք ամեն մեկս մեր աշխատանքը տանենք։ Ժորժ ջան, գնահատեք, ես նորից եմ կրկնում, գնահատեք այն բանը, որ խոսելու թույլ են տվել մեզ բոլորիս։ Գնահատեք այն բանը, որ մեզ ոչ թե մենակ խոսելն են թույլ տվել, թույլ են տվել աշխատենք։ Դժվարությունով ա գնում գործերը, իհարկե դժվարությունով ա գնում։ Ցույց տվեք ինձ մի հատ գործ, որը հեշտ է, ես գնամ այդ գործը անեմ։ Չկա այդպես բան։ Ամեն ինչն էլ դժվար ա, ամեն ինչը պետք ա ատամներով կրծելով հասնենք։ Դա միշտ ա այդպես։ Ես տեսնում եմ հիմա նայում Այֆիրը Էդուարդ Սախալով, իմ շատ լավ ընկերը, բիզնեսմեն։ Խոշոր բիզնեսմեն ա նա Գյումրիից։ Ուրեմն անգամ ինքը կարող է կարա ասի, որ ինքը այն հարստությունը ունի, այն հնարավորությունները ունի, որ ասենք միլիարդավոր մարդիկ դա անգամ չեն երազում դրան հասնեն, բայց հլա հարցրեք, ինքը հեշտ է ապրում, տանջվելով, տարապելով իր բիզնեսը անում է, տանջվելով, բայց այդ մարդը հասնում է իրան։ Բոլորս ուրեմն պետք է տանջվենք, չարչարվենք, բայց մեր գործը առաջ տանենք։ Ժորժ ջան, վերջացավ, քաղաքականությունը վերջացավ, սկսում ենք աշխատելը։ Ձեզ մի քանի լավ նորություն ասեմ, մենք երեք հանդիպեցինք, իմ թմով հանդիպեցինք ուրիշ թմի հետ, որոնք Ամերիկայի հայեր են, անենց բաներ են իրանք ստեղծում, Ժորժ ջան, որ ասենք ես միշտ վախեցել եմ բարերից, որ աշխարհում անալոգ չկա, աշխարհը չունի եւ այլը։ Ես շատ եմ տեսել բաներ, որ ինձ զարմացնելը դժվար է։ Ժորժ ջան, ապշացեմ։ Ապշացեմ, որովհետև այդ տղեկը այն բաներն է ստեղծում, ուստեղ դնում են գործարան, որ ստեղծեն։ Դուք մեր թիմը այն բաներն է ստեղծում, որ Հայաստանը փակելու է ամբողջովին։ Այդ տղեկը այն բանն է ստեղծում, որ Հայաստանը փակելու է ամբողջովին։ Ու տենց մի քանի կամպանիա ստեղ աշխատում է, դուք ուղղակի ռազմավարությունաբերությունը այն թեման է, որ չի կարելի բաներ, չէ, շատ ասել, պատմել։ Ուղղակի հավատացեք, հիմա անենց աշխատանք է սկսել, որ всё, հիմա արդեն ընտրություններից հետո էլ всё, ռիսկով սկսեցինք ու առաջ են գնում։ Այս ազգը ապացուցեց, որ ինքը ունի ապրելու իրավունք ու ինքը լինելու է հզոր։ Հա, մենք չենք կարող լինենք Ամերիկայի նման հզոր, բայց կամ մի հատ փոքր երկիր, Տայվան, որ իր տեխնոլոգիաները անենց զարգացած են, ինքը աշխարհի սուպեր երկրների թվում է։ Կա երկիր Սինգապուր տենց, հա, ու մենք էլ կարող ենք տենց լինել, ու հիմա ֆունդամենտը դրած է, որ մենք այդ հզոր երկիրը լինենք ու մենք հպարտ ասենք, մենք հայկի որդիներն ենք, մենք հայ ենք, մենք կարում ենք այդ անենք, որովհետև սկսել ենք անելը։ Օդի մեջ չենք ասում արդեն, արդեն սկսել ենք անելը, Ժողովուրդ ջան, ու իրոք մենք կհզորանանք, մի քիչ ժամանակ, մի քիչ ու խանգարողը առաջ հերթին մենք ենք եղել, Ժողովուրդ։ Այ հիմա բրունզ դարած մի ազգով իրար օգնելով գնում ենք ու կառուցում ենք։ Հիմա եկեք բոլորս իրար ներելու ժամանակը լինի։ Քոչերանական ա եղել, սերժական ա եղել, չգիտեմ ինչական ա եղել, դաշնակ ա եղել, դու գիտեք ոնց եմ ես ատում այդ իմ ասած ուժերին եւ այլն։ Վերջացավ ամեն ինչը, դուք իմ եղբայրներն եք, դուք հայ եք, հիմա իրար բրունզ ենք տալիս եւ Հայաստանը սկսում ենք կառուցել, շենացնել մեր երկիրը բոլոր պարագաներում, ճանապարհ սարքելն ա, ռազմաարդյունաբերությունն ա, գյուղտնտեսությունն ա, բանակն ա, բոլոր հարցերում ձեր-ձերի տված սկսում ենք հզորանալ ու դառնում ենք մի բրունզկ, մի ազգ։ Այդ ա մեզ փրկել դարերով, Ժողովուրդ ջան, հանուն դրան ենք մենք կարողացել դարերով ապրենք։ Հլը պատկերացրեք, ինչ ազգեր չկան, ինչ հզոր ազգեր չկան, մենք կանք, հանուն ինչի կանք, Ժողովուրդ։ Այն վերջին մոմենտին մենք կարացել ենք բրունզկ դառնանք, հաղթենք, առաջերդին մենք մեզ հաղթենք, մեր եսասիրությունը։ Հիշում եք ավետարանում անգամ ասում է, որ ու շատ բաների կհասնես, օրտնված կլինես, այդ եսասիրությունը մարդու ամենաթույլ կողմն է,
Եկեք հիմա մեր եսը դնենք մի կողմ եւ աշխատենք ազգի համար։ Ինչ որտեղ եթե մեկին պետք է ներել, ներեք։ Ներեք եղեք մեծ հոգով։ Լեմ ասում, բրունցք դառած գնանք մեր ապագային։ Մենք անում ենք դա։ Անպայման չի բոլորը ունենան գործարար առանձնահատկություն, ժողովուրդ ջան, անպայման չի բոլորը գեներալ լինեն։ Ձեր չափսով, ձեր չափով։ Տաքսու վարորդ ես, մի հատ ջպտա, մի հատ ավել անգամ ջպտա քու պասաժիրին։ Մի հատ կոմպլիմենտ արա։ Զույգ կան ստել եթե, մի հատ կոմպլիմենտ արա, ասե ինչ սիրուն զույգ եք դուք, ինչ լավն եք։ Ախր այդ երկու բառը ձեր տրամադրությունն է տալու ամբողջ օրվանը մարդկանց։ Իսկ մենք հայ ենք, մենք դա սիրում ենք անել։ Մենք սիրում ենք իրար օգնել, մենք հյուրասեր ազգ ենք։ Դա մենք գիտենք, չէ՞, ես գաղտնիքներ չեմ ասում։ Հիմա եկավ այն օրը, որ արդեն վախը թողած մի կողմ, իրար ներենք, իրար ժպտանք ու դա անենք, իրար օգնենք։ Ես այսօր մի տարօրինակ օր էր, ժողովուրդ ջան, ես այսօր տեսա դուրսը, ասենց սաղին իրար հետ տեսա, այն դաշնակցականին տեսա, չեմ հիշում անունը, որ Ռոբերտի կողքն էր, հետո դրանից հետո Արմենին տեսա, այն Կավենշիկին, հետո դրանից հետո Մենուային տեսա, հետո դրանից հետո Չորնի Գագոյին տեսա, տարօրինակ օր հոպտն բերելին սաղին, որ պետքա տեսնեի։ Գիտեք ինչն է հետաքրքիր, ես իմ ընկերոջ հետ էի Արմեն Մկրտչյանի հետ, որ այդ բոլորին տեսնում ենք, ծիծաղում ենք, այսօր բաների օրն է, որ սաղին պետքա տեսնենք, ու ես մի բան զգացի իմ մեջ, որ թշնամություն արդեն իմ մեջ չկա։ Վերջ, մենք հիմա սկսում ենք աշխատել մեր ազգի համար, պատատվենք իրար, սիրենք իրար ու աշխատենք։ Սիրում եմ ձեզ բոլորի, տեսօրվա էֆիրը կարճ եղավ, մի քանի օրից հետո կլինի երկար էֆիր, մեծ էֆիր, ուղղակի ես ուզում էի, որ դուք բոլորդ իմանաք, ժողովուրդ ջան, ամեն ինչ լավ է, մեր գործերը լավ են, Հայաստանը սկսելու է ծաղկել, պրովոկացիաներ կարող է լինեն, կարող է չլինեն եւ այլը, այդ ամեն ինչը ձեր ձեռքի տված անցնելու ենք։ Եկել է աշխատանքի վախտը, աշխատանքի ժամանակը, ու հիմա մենք պետք մեր աշխատանքով ապացուցենք, որ մենք հզոր ենք, մենք վե ազգ ենք։ Շնորհակալություն ձեզ, սիրում եմ ձեզ, դուք ամենալավն եք, տեսնում։